Պարոն Գրիգորյան, հիմա դուք հասաք բոլորովին ուրիշ շերտի, որովհետև ասում եք Հայաստանում պետության հետ հաղորդակցությունը նեգատիվ է, Իրական Հայաստանի, Իրական Հայաստան անունով բանախոսությունների ընթացքում ես ավելի լուրջ, ոչ թե ավելի լուրջ, ավելի մեծ պրոբլեմի մասին ասում, մեր ենթագիտակցության մեջ պետությունը ընդհանրապես նեգատիվ բան է։ Մենք չենք 30 տարվա եւ ավելի տարվա անկախության ընթացքում, 34 տարվա, մենք դեռ չենք կարողացել մեր ենթագիտակցության մեջ պետություն բառը ընկալումը, իր էմոցիան նեգատիվից դարձնել պոզիտիվ։ Եւ սրա համար կան բազմաթիվ սոցիալ հոգեբանական, պատմական եւ այլ պատճառներ։ Եւ այն որ դուք ասացիք շատ կարեւոր է, այո, պետություն բառի հասկացությունը, էմոցիան պետք է կարողանանք նեգատիվից փոխել պոզիտիվի։ Եվ դրա համար, այո, կան շատ հիմքեր, բազմաթիվ հիմքեր։ Մեր ֆունդամենտալ պրոբլեմը տեղ է, որ պետություն ասելով մենք հասկանում ենք նեգատիվ ինչ-որ բան, որովհետև պետություն ասելով, պետությունը ո՞րն է։ Իշխանություն ասելով հասկանում ենք նեգատիվ բան, որովհետև մեր ենթագիտակցության մեջ չկա, որ դա պետություն մեզ համար պարսկական կայսրությունն է, օսմանյան կայսրությունն է, ռուսական կայսրությունն է, այսինքն ինչ որ անընդհատ այս տրամաբանության մեջ։ Բայց դա լրիվ ուրիշ գաղափարական թեմա է, բայց իհարկե այդ թելերը գալիս կապվում են իրար հետ։ Այնպես որ պոզիտիվ ինֆորմացիաներ կծանուցենք մենք սրանից հետո։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։